այսօր շատ կարևոր միջոցառում է ու շատ ուրախ ենք, որ մեր ընկերներն են մեզ մոտ հավաքված։ Կարևոր այնքանով, որ դե գիտենք նորաձևությունը, թե ինչքան մարդիկ հետևում են նորաձևությանը եւ հաշվի առնելով շատ հետաքրքիր հանգամանքներ, ինչպիսին են օրինակ ծխելը թողնելու հաղթանակը, որը յուրաքանչյուրը յուրովի է տոնում, փորձել ենք մի հետաքրքիր միջոցառում անել հիմնականում նորաձևության մասին, բայց իրականում խորհրդանշում է մեր ամառային աքսեսուարների հավաքածուի մուտքը շուկա։ Մենք այսօր մեր միջոցառումն անում ենք Փետուր նորաձևության տան հետ միասին եւ առաջարկելու ենք այսօր հետաքրքիր թևնոցներ, որոնք շատ մեծ խորհուրդ ունեն իրենց մեջ, ինչի մասին արդեն միջոցառման ընթացքում կպատմեն։ Իրականում դրանք բնական քարերից են, որոնք հաջողություն են բերում գրողին եւ ունեն չարմ, որը որ խորհրդանշում է Այկսի եւ Փետուրի համագործակցությունը։ Գործակցության արդյունքը թևնոցներն էին, որոնք մենք շատ մեծ սիրով ենք կարել իրականում։ Գծագրվել են չարմերը, հատուկ ստեղծվել են Այկոսի գաղափարախոսությունն ենք փորձել պահել, որը շատ դեպքերում համապատասխանում է Փետուրին նաև, այսինքն բրենդեր են դրանք անհատականությունների մասին, թե Փետուրը եւ թե Այկոսը։ Այն մարդն, որ օգտվում է երկու բրենդերից ցանկացածից էլ, առաջին հերթին գնահատում է ինքն իր եսը, իր անհատականությունը, իր արտաքինը, իր հարմարավետությունը, իր կենսակերպն է կարևորում եւ ամեն ինչ անում է գիտակցված։ Որ Փետուրը մշտապես մեզ բոլորիս հիացնում է, ես եւս մեկ անգամ շնորհավորում եմ։ Նման համագործակցությունները բոլորիս էլ ավելի են մոտիվացնում լինել տրենդային նորաձևության մեջ։ Շնորհավորում եմ իմ ընկերներին ու սպասում ավելի լավ ու գեղեցիկ միջոցառումների։ Ծանոթ եմ երկու ընկերություններին էլ, եւ Այկոսին, եւ Փետուրը նույնպես մեր նորաձևության աշխարհում արդեն ամանի անուն է, բրենդ է, եւ սիրում եմ կրել Փետուր եւ շատ ուրախանում եմ, երբ երկու ընկերություններ առհասարակ նման հետաքրքիր կոլաբորացիաներ են իրականացնում, համագործակցություններ։ Այկոսը միշտ առանձնանում է հետաքրքիր եւ չպարտադրող միջոցառումներ կազմակերպելով, ինչպես Երևանում, այնպես էլ երկրում։ Այդ պատճառով հրավերներ միշտ հաճույքով ենք ընդունում եւ ներկա լինում, որովհետեւ միշտ մեզ սպասում է լավ երաժշտություն, հաճելի հյուրասիրություն, եւ ինչպես արդեն նշեցի, հյուրերը պարտադրված չեն շատ երկար ինչ-որ տեքստեր լսել, ինչ-որ ֆիլմեր դիտելու, այլ պարզապես շփվում են միմյանց հետ, սկսում են կարծիքներով, այնպես որ հերթական գեղեցիկ միջոցառում է Երևանում։ Եթե թիմը լինում է կազմակերպված եւ համախում, ապա աշխատանքն է լինում իդեալական։ Նշեմ, որ Այկոսը, Ագան եւ Փետուրը միասին դա մի հատ մեծ թիմ է, որի յուրաքանչյուր աշխատանք դա արդեն մեծ ձեռքբերում է։